այլևս ինձ չզանգես ու չհիշ ես իմ մասին ընդհանրապես։ Ես ախպեր չունեմ, հասկացար։ Ոնց հարբեցող ու անտուն ապրել ես, տենց էլ մեռնելու ես։ Ձյաննա կներես, բայց գլխից լոլո կարդալու ժամանակը չի, հեռախոսի իր անտու։ Դու էլ ինձ հազար անգամ կներես, բայց ինքը քեզ հետ խոսալ չի ցանկանում։ Կներեք, դուք ձեր դեմք ենքան ծանոթ ա։ Ճիշտ ա, ծանոթ ա։ Դու չես կարող աղջկան գտնել, որովհետև ես դա թույլ չեմ տա։ Ձերքերիդ ազատություն դու։ Այդպես ուզում չէ, ուզում ես ապտակես, ուզում ես խփես։ Կույր աշխարհ, այսօր Armenia TV-ի եթերում։